Եվս մի թեմա կա, որ մեր պատմության, երրորդ հանրապետության պատմության ընթացքում անընդհատ շատ արդի է եղել և կարծում եմ հիմա էլ պետք է մենք ի վերջո այս հարցում վերջնական կողմնորոշվենք, խոսքը բարեգործության մասին է, և ես կարծում եմ, որ ընդհանրապես պետք է դադարեցնել այն պրակտիկան, երբ որ պետական ձեռնարկությունները դառնում են մեր պատկերացրած ավանդական բարեգործության օբյեկտ. Ասենք 4 հատ աթոռ, հեռուստացույց, չգինեմ ինչ, թեկուզ 22 հատ աթոռ. Ի վերջո Հայաստանի Հանրապետությունը ի վիճակի է, եթե խնդիրը աթոռի մասին է, եւ աթոռ գնել, եւ հեռուստացույց գնել, եւ այլն, եւ այդպես շարունակ. Բայց մյուս կողմից կան ընկերություններ, կան մարդիկ, ովքեր ուզում են ներգրավված լինել բարեգործության մեջ, այստեղ մենք պետք է բովանդակային հետեւյալ փոփոխություն անենք. Բոլոր բարեգործական ծրագրերը պետք է տեղավորվեն կառավարության ռազմավարությունների շրջանակում։ Օրինակ տեսեք, մենք ինչ ենք որոշել, որոշել ենք, որ կրթահամալիր իրենք կառուցելու եւ դրա գույքը պետք է լինի բացարձակապես նոր մեր սահմանաչափանիշների համաձայն։ Ես նաեւ ֆինանսների նախարարության հետ եմ քննարկել, ոչ մի խոչընդոտ չկա, այսօր մենք հայտարարում ենք 40-37 հա կրթահամալիր կամ 500 դպրոց, 500 մանկապարտեզ, 300 դպրոց կառուցելու մասին։ Բարեգործները թող ասեն, օրինակ, ես կարծում եմ այդ հնարավորությունը կա, որ մենք հատուկ հաշվի համար բացենք, եւ նրանք, ովքեր ուզում են բարեգործություն անել, նույնիսկ հասցեական, ասեն, այս ինչ կրթահամալիրի գույքը, գույքի մենք գումար ենք տալիս, իրենք չեն կարող գնահատել, թե այնտեղի գույքը ինչ արժի։ Մենք գումար ենք տալիս եւ խնդրում ենք այս օգտագործել այդ գույքի ձեռքբերման համար։ Թե չէ, գիտեք ինչ, ես անկեղծ ասած նաեւ մարզային շրջագայությունների ընթացքում մեկ էլ բան ես դուրս ես գալիս մի տեղ, մտնում ես մի դպրոց կամ մի ինչ-որ սոցիալական նշանակության օբյեկտ և տեսնում ես մի հատ ասենք բանա կախած պատից, չգիտեմ, ասենք ռոկոկո բան, էլի, ասենք Լեոնարդո Դավինչի բանը, ինչ-որ ձև, ասում ես ես ինչա, ընդ որում սենց բանա, միջավայրը, տենց կիսա ավերակ եւ այլն եւ այլն։ Ասում ես, ես ինչ ասում եմ, բարեգործություն է։ Ինչ, դե ասում են նվեր են տվե վերցրել են։ Այդ նվերի վրա էլ երևի մի 60 ժամ ֆիլմ են նկարել, մի 25 հատ հեռուստատեսային ռեպորտաժ, մի 85 հատ պլակատ, թե ինչպես մեծ բարեգործություն տեղի ունի։ Ես պետք է դադարեցնել։ Ես ասել եմ, պետական կառավարության ֆինանսավորման որևէ հիմնարկության արգելում եմ որևէ բարեգործության այդ բրինձ լոբի տրամաբանությունը, ուրեմն դադարեցնել ընդհանրապես։ Ով ուզում է անի բարեգործություն, մասնակցի կառավարության ռազմավարական ծրագրի իրականացմանը, թող դիմեն նախարարություն, ուղիղ նախարարությունը կասի, որտեղ կարող են ֆինանսները փողը, որովհետև էլ էլ կա, չէ, կան հատուկ բարեգործական աթոռներ կան, որ նկարում ես, հենց ռեպորտաժը բացնում ես, նստում ես, կոտրվում է այդ աթոռը։ Մեր սահմանած ստանդարտներով եւ ընդ որում այն պոակների ղեկավարները, որոնք այս հանձնարարականից դուրս կգան, շատ խիստ եւ անհետաձգելի միջոցներ ձեռնարկել։ Այդտեղ էլ գիտենք, թե ինչ շահագրգռություններ կան եւ այլն, եւ այդպես շարունակ։ Ուրեմն դադարեցնում ենք այդ լոբի բրինձ տրամաբանությունը, վերջ, այլևս երբեք որևէ պետական հիմնարկում ես չտեսնեմ, որ մեկը լոբի ա տվե, մեկը բրինձ ա տվե, մեկը գնացել ա բանի Լեոնարդո Դավինչի օրիգինալ նկարը վերել ա բանից կախել ա բանի ուսուցչանոցում, օրինակ։ Սա եկեք ես թեման փակենք։ Պարոն Խաչատրյան, ֆինանսների նախարարության կրթության գիտության